բարեկամ, ձննդոց գիրքի առաջին գլուխին մեջ Աստծո խոսքը գսե, որ երկիրը անցև ու թադարգ էր։ Անթունցին վրա խավար գար և Աստծո հոգին գշրջեր ճյուղերուն վրա։ Եվ Աստված ասավ՝ լույսը լա ու լույս եղավ։ Թերևս դարբեր դժվարություններ կտիմակրավես, կյանքդ անցև ու թադարգ կգտնես։ Աբակատ անորոշ ու խավար, ընտանիքդ ադելությամբ կայկայված, իսկ երկիրդ դնդեսական և քաղաքական պատերազմներով խեղդված, հուսահատած ես բոլորեն կփորձես հաղթահարել, բայց ուժերը դսպարած նինդեղը կդարուփերիս։ Սիրելիս, Աստվածաշունչը աժմիական է, անոր փոխանթագությունը ճշմարիտ է և բոլոր ժամանակներու համընկնող։ Խոսքը գսե, խավարի մեջ բդդող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Աստված քեզ այնքան սիրեց, որ իր միածին որդին զոհեց, որպեսզի թունչը գործվիս, այլ հավիտենական կյանք ունենաս։ Ժամանակն է, որ աչքերդ խավարեն և աշխարհի ցանկություններեն հարցրացնես թեպի լույսը, թեպի Հիսուս անունը, որուն անվան առջև ձուն կձրեն իշխանություններն ու թագավորությունները, դժվարություններն ու նեղությունները, ծավերն ու հիվանդությունները, անորոշությունն ու հիաստապությունները։ Ուրախությամբ քեզի գավեդենք Հիսուս մանուկին խաղաղության իշխանին ձնունդը։ Բաց սիրդդ, ընդունիր աշխարհի լույսը, որ ձնի սրդիդ մեջ։ Իր երեսը փայլեցնե և երկնային խաղաղությամբ և սուրբ ներգայությամբ առաջնորդ է կյանքդ այս դժվարին և խաբեություններով լեցուն աշխարհի մեջ։ Արժե մեր փրկչին ծնունդով ուրախանալ, ծնձալ և փառք տալ մեր Թագավորին, որ մեզ ազատեց մեղքի իշխանութենեն։ Թող ուրախության ցայներով, թմբուկով ու բարով աղաղակենք և ավետենք մեր փրկչին, աշխարհի լույսին ծնունդը, որտեղի պիտի ունենա 3-7-7 հունվար 2020-ին, երեկոյան ժամը 6-ին, Life Center Գետրոնը ներս։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, ծեզի մեզի մեզ ավելի։